Պարոն Պետրոսյան, մենք երեք տեսանք Տավուշում, հա, նորից իրավիճակը սրվում է։ Ինչպես կգնահատեք նա ոստիկանության գործողությունները եւ հետո նաեւ զինվորների, հա, 20 զինծառայող մենք տեսանք, որ եկան միացան պայքարին։ Այսօր առավոտյան արդեն նրանք քնչականում, այսպես ասած, զղջվում էին իրենց արածի համար։ Ինչպես կգնահատեք իրավիճակը։ Նախ ոստիկանների կողմից գործողությունները արդեն գնահատականի արժանի դրույթ չէ։ Որովհետեւ սրանց կողմից սեփական քաղաքացիական նկատմամբ ողմակային հոգեբանության հարցակվել, նետել ասֆալտին, ստորացնել, ամեն ինչ ընդունել են սրանք։ Քավլից ես բոլորին չեմ ասում, բնականաբար արժանապատիվ կանել այնտեղ կա։ Բայց եթե մենք հիշում ենք սրանց վայրակ մոտեցումները դիմադիր անցած, ինչպես ասենք նույն Նարեկ Սամսոնյանի ասֆալտին փռելու վերջի լկտի դեպքը, կամ այն երիտասարդին, որը պատգամավորինի փրթե վիրավորել էր, որտեղ հանցագործություն չկար, եւ ինչ ագրեսիվ վարքագծով ձեռնաշխատաների վիճակով մեքենայում դրելուց հետո երեք ապիկարներ հարձակվում են մեքենայից դուրս բերում, խոշտանգում, նսեմացնում, ստորացնում։ Ես այդ մասին ասել եմ, եթե չեմ խորշի կրկնելուց։ Դա հանցավոր խմբավորում է եղել ոստիկանության հետ միասնական գործողությամբ, դա հանցակցություն է, որովհետև մեքենայի տարածքը ոստիկանության եւս ոստիկանության տարածք է։ Եվ հիմա այս վերջի դեպքը, որ գիրանցում իրականացվում է մեր ժողովուրդը, ես եւս որոշ ժամանակ առաջ ոսկե պարում եմ եղել, ինչեւ կանգնած է իր հայրենիքի սահմանների պահպանման։ Տեսեք ինչ ահավոր հակադրություն կա։ Ժողովուրդը փորձում է պահել երկրի սահմանը, երկրի ազգային անվտանգության ծառայություն, տեսեք, կոչվում է ազգային անվտանգության ծառայություն, սակրավորները ուղարկում ականաձերծելու տարածք։ Դա նշանակում է դուռը բացում է Թուրքիա առաջ, թուրքական յաթաղանի առաջ դուռը բացում է, որպեսզի մտցնեն Հայաստան եւ նոր ցեղասպանություն շարունակեն, ինչպես ներողացավ Արցախ։ Եվ հիմա պայմանագրային, եթե չեմ սխալվում, 20 զինծառայող էին մոտեցել իրանցի մեր հայրենակիցներին եւ իրենց սատարուն էին հայտնել։ Եվ երկուսը, ես եւս առավոտյան լսեցի այդ նայեց այդ տեսանյութը, նկատել էին, ակնհայտ եմ ասում, ես լեգիտիմ իրավունք ունեմ նման կարծիք հայտնելու, որ ես երկուսի նկատմամբ դուրս չճաշում նրան գործադրել։ Դուրս ճնշումներ ընդհանուր միջև քրեական հետապնդում իրականացնել, չգիտեմ, գուցե նաև նրանց ընտանիքի անդամների նկատմամբ որոշակի հետապնդումներ իրականացնելու փաստով, հետևաբար սրանք խեղճացած նրանց ոչից, աչքերից, տեսքից երևում էր, որ նրանք գտնվում էին հոգեբանական, ես կասեի նույնիսկ ֆիզիկական ճնշման ներքո։ Այդ տպավորությունն էր, որ ռազմագերիները, հա, որ տեսանյութեր էին նկարում Ադրբեջանը, նույն կադրերն էին։ Ճիշտ է, նույն ռազմագերու կարգավիճակով էին։ Ես շատ-շատ ես չենք հասկանում նույնիսկ կա հանրային դաշտում մի փոքր հումորային արտահայտություն, երկու հոգի նստած են, մեկ կամերով ես բառը օգտագործում, մեկը քայլում է, նստած ասում է, դու որ քայլում ես, գիտես նստած չես, հիմա որ մենք դրսում ենք, գիտեք թե մենք դրսում ազատությունը չենք, Ամերիկայի պետ դեմ ինչպիսի տեղեկություններ հրապարակեց, Հայաստանը գործնականում բառացի չէր ասվում, բայց նշվում էր, որ բռնապետություն է եւ ոստիկանապետություն է։ Գիտեք, ինչու հենց հիմա նրանք, այսպես ասած, ակտիվացան, հա, Freedom House, ԱՄՆ պետդեպ, արդյոք էլի, այսպես ասած, արտաքին տեխնոլոգիաներ չի կիրառվելու եւ մտավախություն չունեք, որ 2018-ի, հա, իրավիճակը կրկնվի եւ Նիկոլ 2 օպերացիա դառնա։ Հասկանալի է ձեր հարցադրումը, տեսեք, շատ-շատերը զարմանում են, չէ՞ որ լավ ենք հասկանում, որ Նիկոլի այս ազգակործան գործնեությունը, որ սա իրականացնում է, ունի հովանավորներ իդեմս Ադրբեջան, Թուրքիա եւ իդեմս Արևմուտք ռուսական ազդեցությունը դուրս բերելու Հայաստանի, դա ակնհայտ է։ Եվ նրանք ամեն ինչ անում են պաշտպանելու այս ողմակի իբրև թե ազատության բաստիոն լինելու գաղափարը, մարդասիրության, դեմոկրատիայի բաստիոն։ Եվ հիմա բաստիոնը փլուզվում է հենց նրանց աչքի առաջ։ Եվ արդեն ես կասեի, այդ կազմակերպությունները, այդ թվում Ամերիկայի պետ դեմը, պարզապես հնարավորություն չունեն լռելու։ Ես հավանաբար առավել հավանական եմ համարում, որ այն վերջի դեպքը, որ այդ տղայի նկատմամբ գործադրվեց, նման լկտի խայտառակ մոտեցում, նման անմարդկային մոտեցում, կարծում եմ վերջին կադրը նաև սա էր։ Նաև վերջին կադրն էր, որ քաղաքապետարանների վերաբերյալ միջազգային լուրջ արձագանքներ կան, ստիպված էին այս դեպքում պետք արձագանքեր։ Պարոն Պետրոսյան, մենք տեսնում ենք ցանցային պայքար փոքրիկ ակցիաներով Երևանում, այսպես ասած, կայծերը կան, բայց կրակը չի բռնկվել։ Ինչն է պակասում Երևանին։
Գիտեք, այս հարցը իրապես բոլորիս է տանջում։ Իրոք կայցը կա և բազմաթիվ ոճախներ կան։ Այսօր, որ համալության հետ խոսում ես, ես վերջերս տաքսի վարորդի զրուցում էի, նա իր համար սոցիոլոգիական հարցում էր կատարել, ասում էր օրվա մեջ, եթե մի 20 ուղևոր է լինում, 20-ից նույնիսկ մեկը Նիկոլին չի պաշտպանում, ուցե թաքնված Նիկոլ է, բայց չի պաշտպանում։ Օբյեկտիվորեն համալությունը հասկացել է, որ գործ ունի ազգակործան այս պատվաստների հետ, և սրանց երկար թեկուզ մեկ օր մնալը Հայաստանի մի կտոր գործնելու արդեն վտանգ է առաջացնում։ Կան օջախներ, իրոք ընդդիմադիր, հայրենանով էր ընկերներ, առանձին անհատներ, բայց ձեր ասած է, թե ինչն է խանգարում, այդ խանգարումը միասնական մեկ օրակարգ ունենալը։ Տեսեք, վերջերս շատ զարմանալիորեն են արդեն տարածքում, շրջաններում, մարզերում, մարդիկ դուրս են գալի անվազատության ակցիաների, այն միավորելու անհրաժեշտություն կա, և անհրաժեշտությունը արդեն, ես կարծում եմ, օդից կախված չէ, արդեն հողի վրա է, և շուտով դա կառաջանա այս ամուսված։ Շնորհակալ եմ։